Բարև ձեզ, Արամատյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հրդեհ մփրնգերը Արդահանի բանի թակավորության շրջան են մնացած սատանայի ամրոցեն ներս։ Բակո Սահակյանը հանդիպում ունեցել է հաղթանակած 2019 հավաքի մասնակիցներուն հետ։ Որի եթերի փանաստեղծությունները օրը ախալ քալակի մեջ։ ԱՊԵԿ-ական խմբավորումները կպատրաստվին Հալեբի վրա հարձակելու։ Իրանի արդաքին գործոստ նախարարը անսպասելիորեն այցելել է մեծ յոթնագի կատնաժողովին։ Նոր ու գեղեցիկ Շիրազի փողոցը նվեր է գյումրեցիներուն, բացման ներկա էր վարչապետը։ Ստեփանագերդի օդանավակայանի տարածքին կազմակերպվեր օդային 3-րդ փարադոնը։ Արևմտյան Հայաստանի Արդահանի շրջանի Քարաչա Գիրջի Գետրոնին ժայռերու կակատին կառուցված պատմական Սադանայի ամրոցը դեղափնակ եւ արդասահմանցի սպոսաշրջիկներու կողմէ սիրված վայրերեն է։ Գենթադրվի, որ ամրոցը կառուցվեր է Վանի թակավորության շրջանին, ամրոցը, որն ունի թաքնված մուտքի թուր իր անզուգական դեսարանով բազմաթիվ այցելուներու ուշադրության կետրոնին է, հատկապես ընկերային լրատվամիջոցներու կողմէ վարգանիշ ներկայացվող եւ քննարկվող ամրոցի հարագից արոդավայրերուն վերջերս հրդեհ բրնգեր է, ինչը կփորձեն ցանցել ոստիկաններն ու հրշեջները։ Անոնքը շարունակեն պայքարիլ հրդեհին թեմ, որը գրավեր է շուրջ 3000 հեկտար։ Բարեպախտաբար անդարային տարածքներ չգան, բայց արոդավայրերուն մեծ մասը հայտնվեր է գիրագի ջիրաններու մեջ, արգակամին, բացասապար գաստի գիրագին վրա։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը օգոստոս 25-ին Շուշի քաղաքին մեջ հանդիպում ունեցել է հաղթանակած 2019 համահայկական երիտասարդական հավաքի մասնակիցներուն հետ։ Ինչպես Արմեն Պրեսին հայտնեցին Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչութենեն Չերմ և անմիջական մթնոլորտի մեջ արձարձվել են Արցախի pedagogashinutyan տարածաշրջանային գործընթացներուն, ներհայկական գաբերուն երիտասարդական քաղաքականության առնչվող դարբեր հարցեր։ Նախագահը նման միջոցառումներու իրականացումը կարևոր համարած է մադաղ սերունդի հայեցի դաստիարակության և անոր գոմե հայրենի երկերը ճանչնալու դեսանգյունեն։ Օգոստոսի 25-ի նախալ քաղաքի Խասպախչա սպոսայքին մեջ կայացավ Փանաստեղծ քուրի եթերի ամենամյա հիշադակի օրը։ Խասպախչա սպոսայքին մեջ համեր կդարվեցավ նվիրված դուրս խեցի Փանաստեղծի քուրի եթերին։ Միջոցառումը կազմակերպվեր էր Փանաստեղծի թուստեր անի եթերի կողմէ։ Արդեն 5-րդ տարին է մենք կնշենք քուրի եթերի Փանաստեղծություններու օրը, անդեղի կունենա ամեն տարի օգոստոսի վերջավորության։ Երկու անգամ մենք զայն կազմակերպել ենք Դուրսխեի Փանաստեղծի հայրենի գյուղին մեջ, երկու անգամ ալ ախալ քաղաքի մշակույթի տան մեջ, իսկ ահա այժմ Խասպախչա սպոսայքի դարածքին։ Նման փանաստեղծական օրերը շարունակական պիտի լան, մենք զանոն կկազմակերպենք ամեն տարի մեկնաբանեց անի եթերը։ Լիբանանյան Ալմաստար կորձակալությունը կդեղեկացնե, որ Իդլիբի շրջանին դեղակայված ՀԱՊԵԿ-ական Հայատ Թահրիրը Շամ խմբավորումը մտադիր է կրոհելու Հալեբի վրա վրեժլուծելու համար Խեն Շեյխունի մոտ գրած ձանր բարդության թիմած։ Քրդական Յավարնյուս կորձակալությունը հղում կատարելով իր աղբյուրներուն գտնե, որ հարցակումը ծրագրված է սկսելու Անադանի Սարահերթեն Թուրքիո աջակցությամբ։ Լրատվականը կդեղեկացնե, որ Սուրյական Ղարավարական ուժերը դեղյակ են ծրագրավորվող հարցակում են եւ կամարաբնթեն Հալեբի իրենց թիրքերը։ Իրանի արդաքին գործոստնախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆը անակնկալ այցը կատարել է Ֆրանսայի հարավային Փիարից քաղաք, ուր դեղի կունենա մեծ յոթնագի կատնաժողովը։ Իրանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Աբաս Մուսավին Թվիտերին գրել է, որ Զարիֆը Փիարից ժամաներ է շարունակելու փանակցությունները կապված Իրանի եւ Ֆրանսայի նախագահներու միջև վերջերս ձեռնարկված միջոցներուն հետ։ Մամուլի խոսնակը նշել է, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու պատվիրակության հետ փանակցություններ չեն նախադեսված։ Իր հերթին Թրամփն ասել է, որ մեծ յոթնյակի առաջնորդները քննարկեն Իրանի հարցը եւ հանգեր են երկու ընդհանուր թիրքորոշման։ Մեծ յոթնյակի անդամներ են ոչ մեկը կցանկանա, որ Իրանը ատոմային զենք ունենա, եւ բոլոր անդամները խորաբես հանցնարու են տարածաշրջանային մեջ գայունության եւ խաղաղության հաստատման։ Գյումրիի մեջ քաղաքի օրդոնակատարության ձիեն ներս օգոստոսի 25-ին շահագործման հանձնվեցավ Շիրազի փողոցը։ Խորհրդանշանական Գարմիր Ժապավենը գդրելու բադիվը վերաբահված էր մեծանուն Փանաստեղծ Հովանես Շիրազի թորներուն։ Միջոցառման կմասնակցեր նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր գնոց Աննա Հակոբյանին և թուստրերուն հետ։ Ներկա էին Փանաստեղծի որդին և թուստերը, բազմաթիր հյուրեր գյումրեցիներ։ Փողոցի հիմնանորոգման աշխատանքները իրականացուցել է Մերց Մոսկովյան ՓՓԸ-ն Համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ տարածքային զարգացման հիմնադրամին գոմե։ Արցախի Հանրապետության էկոնոմիայի և արդաթերման ենթակառուցվածներու մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարարություններու և ԵԼ Extreme Park ընկերության համատեղ նախաձեռնությամբ Ստեփանագերդի օդանավակայանի տարածքին օգոստոսի 24-ին կազմակերպվեր է օդային 3-րդ փարադոնը։
Փարադոնի ընթացքին գազմագերվեր են օդաբարիգով, ինքնաթիրով եւ պարապլանով թրիչքներ ցուցադրվեր է օդային թրիչքային վայելչաձրակիր, որմէ յետք օդանավակայանը ներս Արադաբենդի ու Շուշուաբենդի մասնակցությամբ կայացեր է համերգային ծրագիր։ Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցին Արցախի հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու եւ զբոսաշրջության նախարարության զբոսաշրջության վարչության վեդ Արդա Գրիգորյանն ասել է, որ փարադոնին մասնակիցները դարեց տարի գավելնան։ Այս տարի Արցախ Airfest-ին կմասնակցին Արցախեն, Հայաստանի հանրապետությանն եւ արտերկրեն։ Փարադոնի նպատակն է զարգացնել օտակնացությունը, հետաքրքրություն առաջացնել նոր սերունդի մոտ, որ հետագային թարնան օտացուներ, անմեծ խթան կհանդիսանա նաև զբոսաշրջության զարգացման համար։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Լուիս Գուինդետ, Ուր ես մայրի իմ ստեղծագործությունը։ Ես Արևագյան ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։